Ինձ ձեր կարծիքն է հետաքրքրում։ Աշխատողը տեղադրում է ինչ որ նյութեր, որոնք պարունակում են բավականին, նու, հումոր չասեմ, ավելի շուտ ծիծաղի առարկա են դարձնում պացիենտին։ Ձեզ դա դուր է գալիս։ Իմ խորին համոզմամբ, երբ որ պացիենտը գալիս է ընդունելության բժշկի մոտ, ինքը ունի որոշ առողջական խնդիրներ եւ սպասում է բժշկից օգնություն։ Համամիտ եք երևի թե։ Շատ հաճախ պատմում եմ, մանավանդ մեր մասնագիտական ոլորտում, շատ նուրբ, շատ երևի թե այն ինֆորմացիան ենք լսում, որը ինքը չի բարձրաձայնի միանշանակ մասսայաբար, ինչ որ չափով գաղտնի։ Եթե ես 15 տարվա մեջ ուղղակի գրանցեի այն, ինչ ասվում է, զուտ ասվում է, կարելի էր մի 3-4 տոմ թողարկել գրքերի, թե ով ինչ երբ ոնց ասեց կամ ինչպես իրան պահեց։ Եվս մի շատ կարևոր բան ավելացնեմ, այն ինչի վրա դուք շատ հաճախ ծիծաղում եք, դա կարող լինի լրիվ այլ հիվանդության առաջի սիմպտոմը, օրինակ տագնապային համախտանիշները, հոգեհուզական աշխարհի խանգարումները։ Հենց որ զգոն եղեք, բայց ձեր կարծիքը շատ հետաքրքիր է։ Սպասում եմ։